այսօր երեկոյան ժամը 8-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր և տեր կանգնեք խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, որովհետև պետությանը, տեր ենք, անկախությանը, տեր ենք, ապագային, տեր ենք, խաղաղությանը, տեր ենք, Գյումրիին, տեր ենք, Շիրակին, տեր ենք, Երևանին, տեր ենք, Հայաստանի Հանրապետությանը, տեր ենք, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա դեռ Ազնավուրի փողոցում ենք։ Լավ եք, երեխեք։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա տեղեկացնելու, որ այսօր երեկոյան ժամը 20:00-ին Գյումրիի Վարդանանց հրապարակում տեղի է ունենալու մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք, մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան 20:00-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և գնահատանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և տեղեկացնելու, որ այսօր ժամը 20:00-ին Գյումրիի Վարդանանց հրապարակում տեղի կունենա մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք։ Մեծ պատիվ կլինի ձեզ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան 20:00-ին։ Միևնույն ժամանակ ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին, որովհետև պետությանը, տեր ենք, անկախությանը, տեր ենք, ապագային, տեր ենք, խաղաղությանը, տեր ենք, Գյումրիին, տեր ենք, Երևանին, տեր ենք, Շիրակի մարզին, տեր ենք, Հայաստանի Հանրապետությանը, տեր ենք, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ո՞նց ես, ապեր։ Ինչ անունդ։ Սամվել։ Քանի տարեկան ես դու։ Սա գնացել էր տատի հետ ատամնաբուժարան։ Այսօր։ Չէ, մի քանի օր առաջ այդ բուժքույրը հարցրել էր քանի տարեկան է Սամվել ջան, ասել էր 6, հետո որ գնացել էր տատը ասել էր Սամ, բայց դու 6 տարեկան չես, դու չգիտես 3 տարեկան ես, ասել էր 6 եմ, սե որ ինձ պարտեզ չղրկեք։ Չի սիրում։ Մանկապարտեզ։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա տեղեկացնելու, որ այսօր երեկոյան ժամը 7-ին, 8-ին բան որտեղ է? Կայարանի հրապարակում կանգ առ ենք ունենալ այնտեղ։ Ապա և տեղեկացնելու, որ այսօր ժամը 20:00-ին Գյումրիի կենտրոնական հրապարակում տեղի է ունենալու մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք, մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին։ որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Տեր ենք։ Շիրակին, Տեր ենք։ Երևանին, Տեր ենք։ Հայաստանի Հանրապետությանը, Տեր ենք։ փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և տեղեկացնելու, որ այսօր ժամը 20:00-ին Գյումրիի կենտրոնական Վարդանանց հրապարակում տեղի կունենա մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք և մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան ժամը 20:00-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, 16-ին։ որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Շիրակին, Երևանին, Հայաստանին, Տեր ենք։ փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և բոլորիդ տեղեկացնելու, որ այսօր երեկոյան ժամը 20:00-ին Երևանի Վարդանանց հրապարակում տեղի է ունենալու մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք, մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան ժամը 8-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր և տեր կանգնեք խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը, Տեր ենք։ անկախությանը, Տեր ենք։ ապագային, Տեր ենք։ խաղաղությանը, Տեր ենք։ Գյումրիին, Տեր ենք։ Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և տեղեկացնելու, որ այսօր երեկոյան ժամը 8-ին Գյումրիի Վարդանանց հրապարակում տեղի ունենալու մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք և մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան ժամը 20:00-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը, Տեր ենք։ անկախությանը, Տեր ենք։ ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և տեղեկացնելու, որ այսօր երեկոյան ժամը 20:00-ին Գյումրի կենտրոնական Բարև եղբայր։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ։ Հրապարակ Գյումրիի կենտրոնական Վարդանանց հրապարակում տեղի կունենա մեր մեծ հավաքը։ Հրավիրում ենք բոլորիդ և մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան ժամը 20:00-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Երևանին, Շիրակի մարզին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Այստեղ է Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմը։ Մենք եկել ենք նախ մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և ձեզ տեղեկացնելու, որ այսօր երեկոյան ժամը 20:00-ին Գյումրիի կենտրոնական Վարդանանց հրապարակում տեղի կունենա մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք, մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան ժամը 8-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Շիրակի մարզին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի գյումրեցիներ, ողջունում ենք բոլորիդ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքական թիմն է այստեղ։ Մենք եկել ենք նախ ձեզ ողջունելու, մեր սերը և հարգանքը արտահայտելու ձեր նկատմամբ, ապա և տեղեկացնելու, որ այսօր երեկոյան 8-ին Գյումրիի կենտրոնական Վարդանանց հրապարակում տեղի է ունենալու մեր մեծ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք և մեծ պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Գյումրիի Վարդանանց հրապարակում այսօր երեկոյան ժամը 8-ին։ Միևնույն ժամանակ մենք ձեզ կոչ ենք անում, խնդրում ենք, հորդորում ենք 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր և տեր կանգնել խաղաղությանը, գործելով հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գյումրիին, Շիրակի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետություն։ Երեխեք կան, որ ուզում են քարտեզ ստանան նվեր, երեխեք եթե կան, մի րոպե, էսա սկզբից երեխեքը, երեխեքը, եթե կան երեխաներ, երեխեք, ով, չէ, չէ, էս կողմից թող գան, թող գան, էս կողմից երեխեք, ով երեխա կա, եկեք էստեղ, եկեք, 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 այդտեղից, հիմա, երեխեք ով որ կա, այ այստեղ հերթ ա ձևավորվում, մի գծանի հետ, խնդրում եմ գնացեք հերթ կանգնեք։ Երեխեք ով ուզում ա քարտեզ ստանա, թող հերթ կանգնի, այստեղ հերթ ա ձևավորվում, բայց մի գծանի պետք է առնի հերթը, մի գծանի։ Առանց նկարվենք։ Մերսի շատ։ Լևոն լիստերին։ Լիստերին։ Պարոն վարչապետ ջան, բարև ձեզ։ Մենք ձեզ շատ սիրում ու հարգում ենք ու մի նամակ ունենք ձեզ։ Մենք Լուսաղբյուրի միջնակարգ դպրոցից ենք։ Որ? Լուսաղբյուրի, Շիրակի մարզի Լուսաղբյուրի միջնակարգ դպրոցից ենք։ Դպրոցները վերամիավորելու համար նամակ ունենք։ Կընթերցեք, հա։ Գնայինք։ Շնորհակալ ենք շատ։ Լեոնարդ Նատել։ Սենց, սենց, սենց։ Սենց։ Կարելի է նկարվել։ Հա, եղբայր։ Երեխեք, ով ուզում է նկարվի, բացած էլի հեռախոսները։ Շնորհակալություն շատ։ Էլի մի հատ նկարվեք։ Մի հատ ռուպը տու։ Փաշինյան ջան, Հա, ջան։ նա էլ ինչ իմ։ Երեխեք ջան, ով ուզում է նկարվի, հեռախոսները, սելֆի օբյեկտիվը բացած պահեք, արագ նկարվում ենք ու դուրս եք գալիս այս կողմից։ Խնդրում եմ, այդտեղ ճանապարհը բացեք, որ երեխեք այդ կողմից դուրս գան։ Հա։ Այդտեղից է, նկարվի ձեզ հետ։ Շնորհակալ ենք։ Նիկոլ Փաշինյան, ձեր կտաք բանը, քարտեզից։ Կային այդտեղ է։ Երեխան տան նոր մեզի։ Դե դու սենց դուրս արի, սենց դուրս եկեք։ Սենց դուրս արի։ Սենց դուրս արի։ Էդ ո՞վ ա ջղայնացել մեր վրա։ Կրնանք մի հատ նկարվենք։ Հա, ուրա։ Ես դուրս եմ։ Մի հատ նկարենք։ Սենց սելֆի արեք բոլորը։ Չի բերան փակ պահը։ Փակի։ Վերցրու։ Քարտեզից մի հատ է կտակ, այն մյուս տղից։ Տղային թխվածք է։ Շատ շնորհակալություն։ Մի հատ, մի րոպե։ Էս ա վերջում նաև մեծերի։ Եղբայր, եղբայր։ Թիկունքիդ կանգնած ենք։ Շնորհակալ եմ։ Ինձ նկարի։ Ունեմ, այնքան ունեմ տունից։ Ժորժ ջան, սկզբից երեխեքը, հետո։ Եկեք, եկեք։ Բարի եղբայր ջան։ Սենց։ Նկարվենք ստեղ կամերա։ Սենց։ Ես նկարում։ Սենց, սենց դուրս, հա։ Էս էլ։ Սպասի, թող նկարեն։ Սկրինշոտ կան։ Ձեզ կօգնենք, Փաշինյան ջան։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ես եմ շնորհակալ։ Շնորհակալություն։ Բարև ձեզի։ Բարև եղբայր։ Փաշինյան, կարելի է ձեզ փաթաթվել։ Հա, Ես ձեզ սիրում եմ։ Ես էլ քեզի։ Բարև։ Ահա, պարոն Փաշինյան ջան։ Հա ջան։ Էս մեկ, մտեցի իրար հետ մի նկարվենք։ Նկարի հլա, ազիզ ջան։ Քարտեզ։ Ապրես։ Այն կողմը։ Մի հատ էլ տուր էս նշանից, պետք է ուղարկեմ Ռուսաստան տղիս։ Քու կողմնակիցն ա։ Պարոն Փաշինյան ջան, ես Հա ձեզ ջան։ մի հատ եմ հարց ունեմ։ Ես 38 տարի տնակի մեջ կապրեմ։ Իմ տնակիցս տտարն է մնացել։ 6 մետրանոց Պետություն պարտավորություն ունի ձեր նկատմամբ։ Պետությունը, այսինքն մենք բարելավման մեջ ենք ընկել, Դե պետք է նայել 17 հոգի թղթերը։ ենք։ 16-ը գնացել են, 7-ը մնացել են։ Խնդրեմ, գեր, Պարոն այդ հարցին մի հատ Գևորգյան, իմ օգնականն ա, մի հատ տվյալներ հարցին մի հատ իմ տվյալներս տա։ Այո։ Եկեք թխվածքով։ Այս կողմ, այս կողմ։ Բա նկարվեցին։ Չենք նկարվել, անպատժեմ քեզ, ախուրբան վերմն ցած տանեմ։ Մենք արտասահմանից ենք եկել հատուկ ձեզի համար։ Աղոթքները մորս, իմս, ընտանիքիս, բոլորի սերը, հարգանքը քեզի։ Սիրում ենք, հարգում ենք, պաշտում ենք։ Շնորհակալ։ Խաղաղությանը տեր ենք, տեր ենք։ Տեր ենք խաղաղությանը, վարչապետ ջան։ Միշտ առաջ, մենք ձեր կողքին։ Փաշինյան ջան։ 21 թվից պահել եմ սուրբ որպես մասունք։ 18 թվին նգարդ եմ համբուրել շրթներկով, բայց մի չեմ ուզոր համբուրեմ, ուղղակի կուզենամ որ Շնորհակալություն։ Քարտեզ։ Աստված հետներդ։ Ո՞վ է նկարում։